շատ վիտամիններով հարուստ, ոչ գիրացնող դեսերտ է, որը բոլորդ էլ կարող եք օգտագործել։ Հիմա այս թխվածքաբլիթի վրա մենք կլցենք մեկ քիչ միրգ ու կրեմը։ Այսպես դնենք։ Լսեք, ստեղ դնենք, ստորը լցեմ քանի 10 րոպե, որտեւ ստեղ հաղորդումը հերիք է։ Մեկ հետո կրեմ կլցենք։ Կրեմը ուրեմն սերուցկային բանն է, հռոմը։ Ստեղ հռոմ կասենք, իսկ հայերեն սերուցքը։ Լավ կհարեք, կավելցնեք մասկարպոն, հետն է, եթե կցանկանաք շաքարավազ չէ, քաղցր։